Եվ պահանջում ենք այս դեսպանին անհապաղ բացանի։ Վրդովված է Հասմիկ Եղիազարյանը։ Ինչու են վրացիները խնդիրներ ստեղծում արտահանողների համար։ Տարբեր համույթներում աշխատած երգչուհին անգիր գիտի նաև հարևանի ժողովրդական երգերը, պարերը։ Եթե պաշտոնական Թբիլիսիին չվերացնի խոչընդոտը անցակետում, հապ շտապ կանի հետևություններ։ Ես վիրավորված կզգամ։ Իհարկե կփոխվի, ով չի վիրավորվի։ Եթե մարդը չստանա իր ամսական հանապազորյա գումարը, ընտանիքներ կան, երեխաները սպասում են, ուտել են ուզում, հագնել են ուզում, կրթվել են ուզում։ Իսկ այդ կարգավիճակը, այդ մտածողությունը մարդուն տանում է դեպի մահ։ Տիկին Հասմիկի նման բազմաթիվ մարդկանց ապրուստի միակ միջոցը այս աշխատանքն է։ Պրոշյանի կոնյակի գործարանի Արմավիր գյուղի մասնաճյուղում աշխատում է միջինը 150 մարդ, նույնքան նաև Արտաշատի Մրգավան համայնքում։ Ավելի քան 500 աշխատող էլ Պրոշյանում կա։ Եղբայրական պետությունը այս քայլին գնալով կարող է մարդիկ զրկվեն աշխատանքից եւ աշխատավարձից եւ չկարողանան դժվարանա մեր հայ ժողովրդի աշխատանքի ապրուստի միջոցը կրճատվի։ Եթե ըստ լոգիկայի, եթե արտադրանքը չգնա իրացվի իր տեղը, բարձր մենք ինչի համար արտադրենք։ Այդ արտադրանքը ինչքան արտադրենք մնա տեղում, պետք է ինչ-որ ռեալիզացվի, չէ՞։ Չենք ուզում նման խնդիրների առջև կանգնել եւ գործարանը եւ մենք։ Դեսպանատան մոտ հավաքված արտահանողներն ասում են, մոտ 1 ամիս հայկական բեռնատարները չեն կարողանում հասնել Ռուսաստան։ Վրացական անցակետում անհասկանալի ստուգումներ, նմուշառումներ են իրականացնում։ Ինչի հետ է դա կապված, բացատրություն չկա։ Որպես Վրաստանը տարանցիկ երկիր, այդ իրավասությունն էլ չունի մեքենաները փորձարկման ենթարկելու, ինչ-որ փորձաքննություններ կատարելու։ Եթե Լարսի անցակետում դա կատարում էին մերթընդմեջ մեքենաներից, դա հասկանում ենք Ռուսաստանը կատարում է ինքն է ընդունում իր ապրանքն է իր անվտանգության համար։ Բայց այս կողմից մեքենաները սահման անցնելուց հետո կանգնեցնելը արդեն բոլորիս համար անորոշ է։ Կոնյակի եւ գինու արտադրության 90%-ը ռուսական եւ բելարուսական շուկայում է սպառվում։ Շաբաթական մինչեւ 10 բեռնատար են արտահանել 100-ից 150 հազար շիշ խմիչք։ Մեկ ամիս է 1 շիշ անգամ տեղ չի հասել։ Պրոշյանի կոնյակի գործարանի 3 մասնաճյուղում ընդհանուր աշխատում է միջինը 800 մարդ։ Եթե հարցը չլուծվի, կառաջանան ֆինանսական լուրջ խնդիրներ։ Այս դեպքով շարունակվելու իհարկե ոչ միայն աշխատավարձ վճարելու, այլ նաեւ աշխատատեղերի խնդիրներ նույն ձևի կունենան։ Փողոց փակելու ակցիայից հետո բացվում են Հայաստանում Վրաստանի դեսպանատան դռները։ Դեսպանի հետ հանդիպմանը բողոքող քաղաքացիները հասկացել են, խնդրին խորապես տեղյակ չեն։ Խոստացավ, որ մոտակա ժամանակներում կստանա պատասխանը եւ կփոխանցի մեզ։ Մենք սպասում ենք, խոսք ենք տվել, սպասենք այս մոտակա 1-2 օրը, հետո նոր ստերևույթի նորից կգանք։ Եթե սայլը տեղից չշարժվի ու պաշտոնական Թբիլիսին չանի հետևություններ, կանեն ավելի մեծ ու մասշտաբային ակցիաներ։ Սևակ Վարդումյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։